Բարևձեզ։ 5 13 օգոստոսի դվյալներով Սուրիո մեջ բսագացեվ ժահրով վարակվածներուն թիվն է 1402, մահացողներունը 53, իսկ բուժվածներունը 395։ Խիստ մտահոգիչ է իրավիճակը, մանավանդ Սուրիահայ համայնքին։ Այսօրվա մեր հյուրը Գանձասար թերթի խմբագիր Զարմինէ Չիլապոշեան Պողիկեանն է։ Բարև Զարմիկ, ինչպե՞ս եք։ Բարև, լավ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, շատ ուրախ ենք, որ միացաք մեզի այսօր։ Զարմիկ, նախ խոսենք ներկա Սուրիո իրավիճակին մասին, կորոնաժահր, տնտեսական տագնապ եւ այլն։ Գիտես, բավական երկար ժամանակ ամբողջ Սփյուռքի գետրոնացումը այդքան լիփանանին վրա էր վերջերս, որ կարծես չէինք լուրջ չունեինք, թե ինչ կանցնի գտարնա Սուրիո մեջ եւ մեկ անգամեն աս լուրերը, որ եկան, այսինքն բոլորիս ալ շատ մեծ անհանգստություն պատճառեցին եւ մտահոգեցին մեզի։ Ուրեմն ինչպես սկսավ կորոնաժահրի մուտքը Սուրիայեն ներս։ Սկզբնական շրջանին, երբ որ բսագացեվ ժահրը սկսավ, համաճարակը սկսավ դարածվել ողջ աշխարհի մեջ անշուշտ, գիտենք համաշխարհային երևույթ է ոչ միայն մեր երկրին հատուկ բնականաբար, մարտ եւ ապրիլի առաջին կեսը մինչեւ համաճարակը չէր թափանցած Տագամի Սուրիա, որովհետեւ գիտեք Բادرազմական երկիր է, զբոսաշրջություն չկա, օտարյանները փակ էին գրեթե, եւ դուրսեն մենք այս զբոսաշրջիկներ կամ ճամփորդողներ ընդհանրապես շատ սահմանափակ էին, իսկ պետությունը շատ խիստ օրենքներ կիրարկած էր, բոլոր սահմանները օդային, ցամաքային, ջրային փակ էին, այնպես որ համաճարակի բարակաչ արձանագրվեցավ սկիզբը։ Ասիկա թերևս ժողովրդին կողակիչ պետք եղած են ավելի ինքնավստահություն ներշնչեց, որ այսինքն դժվար է համաճարակը թափանցել Սուրիա եւ այլն, մենք փակ երկիր ենք եւ այլն։ Բայց երբ որ պետությունը սահմանները որոշ չափով բացավ, սուրիացիներ ընդունեց, հակառակ որ մեգուսացուց զիրենք, քննություններու ենթարկեց, այսուհանդերձ որոշ մարդիկ ապօրինի սահմաններով մուտք գործեցին Սուրիա, հատկապես Լիբանան-Սուրիա սահմանեն, եւ այդ ապօրինի մարդիկը, որ մուտք գործած էին, արդեն վարակագիրներ եղած են եւ դժբախտաբար դեղյակ չեն բահած առողջապահական մարմինները։ Զգուշացած են որոշ վերաբահություններ, վաղ թերևս, այսինքն պատճառ դարձավ, որ աստիճանաբար դարածվի ժահրը բնակչության մեջ։ Սկզբնական շրջանին նահանգ երթևեկությունը ճամփորդելն արգելած էր պետությունը, այսինքն շատ խիստ էին կանոնները։ Բայց ժամանակի ընթացքին աշխատանքի բարդատրանքը ստիպեց, որ մարդոց աշխատանքի մղելու բարդատրանքը ստիպեց պետության, որ բանա նահանգներու միջև սահմանները եւ քայլ առ քայլ համաճարակը սկսավ դարածվել Սուրիո բոլոր նահանգներու մեջ մինչեւ հասավ Հալեբ։ Հակառակ որ պետությունը բարեդային ծրություն հաստատած էր, խիստ կանոններ հաստատած էր, որպեսզի, այսինքն դիմակ կրելու, ականեղվելու հերավորություն բարելաց, բոլորը հաստատած էր օրենքով, բայց գրնամ ասել, որ քիչ ժողովրդին ավելորդ ինքնավստահությունը, որ դակավին ժահրը Սուրիա չէ թափանցած եւ այլն այդ հանգիստ միտքը օրենքներու անտեպ պուտկոդությունը դերևս պատճառ դարձան, որ մեկ անգամեն համաճարակը սկսի դարածվի եւ շատ լայն մասշտաբով ներկայիս դարածված է Սուրիո մեջ համաճարակը եւ մենք գիտենք, որ Սուրիան բادرազմեն դակավին նոր դուրս եկած դակավին չէ ավարտած բادرազմի, դակավին այդ բادرազմի հետքերը չէ բուժված երկրի մեջ, ենթագարույցները դակավին ամբողջական ձևով չեն գործել, տնտեսական դժվարություններ կան, բժշկական քադրերու, տեղորայքի դժվարություններ կան ապահովման։ Անոր համար ժողովուրդը աներկացության մատնվեցավ եւ համաճարակը ներկայիս ամենամեծ ալիքն է, ծավալուն ալիքի մեջ է, որ կդարածվի երկրի մեջ, դժբախտաբար։ Իսկ Սուրիո կառավարության առողջապահության նախարարությունը ունի այդ թյուրությունը, թեղորայքը եւ այլն, որովհետեւ օգնության հասնի վարակվողներուն։ Կամ կանխարգիլ է։ Սուրիան, այո, ուրեմն երկրի տեղարկածու ընկերությունները դակավին նորը սկսած էին վերականգնիլ, արտադրողական աշխատանքը սկսի իր պատերազմեն վերջ։ Այնպես որ այդ դեղական արտադրությունը այդ բարձր մակարդակին չէ, որ բոլոր ժողովրդի գարեկներուն հասնի։ Ասի մեկ, երկրորդ մենք գիտենք, որ շրջափակում գոյություն ունի, բադիժներ սահմանված են եւ բոլոր տեղորայք ներածելը չէ արտոնված, մատչերի չէ։ Ասա մեկ այլ դժվարություն է, որ ժողովրդին ուղղակի, այսինքն առողջության վնաս կհասցնի, որովհետեւ թյուրություններ չկան տեղերներ մուծելու երկիր։
Ճիշտ է, որ պատերացի երկրները գուքան տեղական արդարացությունները գարելի եղածին չափ կփորձեն բավարարել ժողովուրդը, բայց գա սուր դակնապ թեղորակի բժշկական կադրերու եւ մանավանդ բժշկական սարքավորումներու։ Գան թե տեղական արդարացության փորձիկներ եւ այլն, բայց հիվանդանոցները այդ վիճակի մեջ չեն, որ գարենան ժողովրդին, ասենք, բոլոր գարիքներուն կոհացում դար այս համաճարակի մեծ ալիքին, անագնգալորեն փաստացած այս մեծ ալիքին լույսին դար։ Այսինքն Զարմիկ, քալով մեր հայ համայնքի մասին խոսելով, բոլորն այդ թեստինգը եղած են կամ այդ պրոցեսին մեջն են, թե ոչ նույնիսկ թեստինգի թյուրությունը չունին։ Երբ որ այս վարակը դարածվեցավ եւ համանավանդ Հալեբի առողջապահական համագարկը այդ ուշքնությունը չուներ այդ բոլոր, այսինքն գարիքները չէր գրնար ապահովել ժողովրդին, թեղորակի, ասենք հիվանդանոցներու, բժշկական կադրերու, մենք գիտենք, որ մեծ թիվով բժիշկներ քաղտած են պատերազմի տարիներուն, հիվանդանոցներու թիվը սահմանափակ է, կան հիվանդանոցներ, որ անվճար կծառայեն պետական հիվանդանոցներ, կան նաև անձնական հիվանդանոցներ, ներկայիս Հալեբի մեջ մոտավորապես 20 հիվանդանոց կորոնաժարով վարակվողներուն կծառայեն, բայց անոնք սահմանափակ դեղեր ունին, որովհետև անհրաժեշտ փորձիկները չունին, այսինքն շնչառական փորձիկները եւ այլն բոլորին հասնելու։ Այս բոլորը պատճառը եւ առավել տնտեսական դժվարությունները մարդիկ երբեմն, քանի որ տնտեսական դժվարություններու մեջ են գդադամսին հիվանդանոց ուղղվելու, ճուղվելու, նկատի ունենալով որ ծախսը մեծ կգնալ անձնական հիվանդանոցներու մեջ, մեծ է ծախսը, օրական վարձքը մեծ է։ Երբեմն գդադամսին կփորձեն դուն իրենք միջոցներով բուժել, բժիշկին հետ հեռացանային հաղորդակցությամբ հարցը լուծել, այսինքն պատճառ կդառնա ու բարդանա մարդոց առողջապահական վիճակը։ Այսինքն եւ վերջաբան երբ որ հիվանդանոց կհասնին, արդեն ուշացած կլան եւ դժբախտաբար կմահանան շատեր այս պատճառով։ Մինչև օրս Զարմիկ քանի հոգի մահացած է ձեր համայնքեն, ընդհանուր Սուրյո տարածքին, ասենք ոչ միայն Հալեբ։ Այո, Սուրյո տարածքին մոտավորապես 15 հոգի մինչև այս ժամը այսօր հաստատեցինք, որ 15 հոգի հայ, 15 հայ ունիկ մահացած։ Զարմիկ, ուրեմն ինչպես կնախադեսեք թիմակրավել, որպեսզի այս ժահրը ավելի չդարածվի։ Համայնք առաջին հերթին բացարձակապես արգելեց ամեն տեսակի ցերնարկները։ Նույնիսկ հուղարկավորությունները արգելեց եկեղեցիներու մեջ, ցավակցություններ եւ այլն, դպրոցներ, ակումբներ ամենը փակ են ներկայիս, փակ են եւ արգելված է որևէ մեկ նույնիսկ ճաշարաններ, ակումբներ, որ երիտասարդներ կհաջողեն մեր մեկ անոնք փակ են։ Այսինքն առաջին քայլն էր, որպեսզի նվազագույնի իջնե վարակը, այսինքն վարակողներու թիվը։ Երկրորդը մենք մեր ակումբի դղակը փորձեցինք փարեսիրական միությունները կաղութին, դարբեր փարեսիրական միությունները, Սուրիայական խաչը Կարագոյազյան հաստատություն եւ այլն, փորձեցին բժիշկներու ցանկերը ապահովելով ուղղություններ տալ ժողովրդին եւ թելադրել իրենց հերացանի թիվերը ապահովել, ուղղություն տալ ժողովրդին, որ ճիշտ ախտաջանաչման համար ուղղվին հետեւյալ բժիշկներուն, ճշտված այս բժիշկներուն ուղղվին թարմանվին։ Ակումբի դղակը նաև 24 ժամ ակումբներում է չսկելով հերացաններ ընդունելով կփորձեն ճիշտ ուղղություն տալ ժողովրդին, որպեսզի գարենան ճիշտ հիվանդանոցները ուղղվին եւ ճիշտ ժամուն ուղղվին հիվանդանոցները։ Մենք եւս Գանձասարի ջամփով կփորձենք մեր հայտարարություններով, հաղորդակցություններով ժողովրդին այդ գիտակցության, իմացության մագարտակը բարձրացնել, որպեսզի շուտ թիմեն բժիշկին ճիշտ ախտաջանաչումը գադարվի ճիշտ բահուն, որովհետեւ ամեն մեկ ուշացում աղետի պատճառ կդառնա։ Կփորձեն բարեսիրական միությունները նաև թեղեր ապահովել, նյութական օժանդակություններ հատկացնել հիվանդներուն ներկայիս կփորձեն համայնքական իրականացնել։ Այս իմաստով պետք է ասեմ, որ համայնքը գիտեք տնտեսական ծանր դժվարություններու մեջ է։ Բարեբախտաբար հոյտապիրոն առաջին ձեռք երկարող եղավ եւ նյութական հատկացում վրա, ինչպես նաև հայ օգնության միությունը նյութական հատկացում վրա, որպեսզի գարելի լա նման բարականներու նյութական օժանդակություն հատկացնել հայտարարել, որպեսզի մարդիկ նյութական դժվարության պատճառով չանջրգին կամ չդադամսին բժիշկի երթալ, չերթալ, հիվանդանոց ուղղվին կամ չուղղվելու իմաստով։ Մենք կհուսանք նաև, որ բժշկական կադրերով, որովհետև նկատառելի բագաս կա քաղաքի մեջ, մանավանդ Հալեբի մեջ, այս այլ պատճառ կդառնա, որ մահերու թիվը ավելի մեծ է Հալեբի մեջ,
Կնկատենք, որ մյուս նահանգներում մեջ հայ մահացողներ չկան, համարյա չկան, այսինքն մեկ կամ երկու բարակա առավելագույն արձանագրված է, մայրաբեկ մգարքամբշնի մեջ մահացավ, ինչ որ գիշեմ գաթողիկ է, եւ Դամասկոսի մեջ 3 տարեց մարդ մահացավ, առավելագույն թիվով մահացողները Հալեբի մեջ են, որովհետեւ Հալեբը ավելի, ասենք, իր բادرազմեն ամենաշատ դժուժած քաղաքները մեկը կհամարվի եւ տնտեսապես ծանր գացության մեջ է։ Մենք բապակայնեցինք նաև Հայաստանի Հանրապետության հետ գործակցության եղանակը ստեղծվի եւ հոյթապիրոյի ջամփով եւ կարելի է լա Հայաստանեն եւս բժիշկներ, բժշկական կադրեր, թեղորայք մարդասիրական, Պաշտպանության նախարարության մարդասիրական խումբին ջամփով բժիշկներ, թեղորայք, բժշկական սարքավորումներ հասցնել, շտաբ հասցնել Սուրիա, որովհետեւ հայ համայնքին եւ Սուրիա ժողովրդին ընդհանրապես մարդասիրական օգնություն հասնի եւ մահերուն թիվը նվազագույնի հասնի այս պայմաններում մեջ։ Շատ լավ։ Զարմիկ, շատ շնորհակալ ենք այս բոլոր դեղեցություններուն համար։ Շատ մոդեն կհետևենք ձեր լուրերուն, կցավենք ձեզի հետ ամեն մեկ մահը, որ կլսենք, մեր ցավակցությունները հայտնեցեք բոլորին ընտանիքներուն, բարականերուն։ Կմաղթենք, որ շուտ կուքակ, դուրս կուքակ այս դակնաբեն եւ կվերադառնաք ձեր առօրյային։ Ուրեմն հաջողություն ձեր բոլոր աշխատանքներուն, Զարմիկ։ Շնորհակալ եմ այս առիթը ստեղծելու համար, հաջողություն եւ առողջություն ձեզի եւս։ Այսօրվա մեր հյուրը Սուրբ Հակոբ առաջնորդանիստ Մայր եկեղեցվո հոգևոր դեսուչ եւ Փերիոթեմի նախկին առաջնորդ Տեր Սուրեն arczepiskopos Գաթարոյանն է, Աստվածօգնական Սրբազան։ Աստվածաբան տամար։ Սրբազան հայր բոլորս ալ վերջերս շատ մտահոգ ենք վերջին լուրերով, որ կստանանք Սուրիայեն, Սուրիահայության համայնքին մասին, իբր նախկին առաջնորդ Սուրիո ինչ է ձեր բացկամը այս արդիվ։ Իսկապես ցավով եւ հուզումով դերյակ դարձա վերջին այս աղետին կորոնայի թափանցումին հալեբահայ մեր ցանկեններս անցնող 10 տարիները Սուրիայության համար եւ հատկապես Հալեբայության համար դժվար տարիներ եղան։ Ես 27 տարիներ հոն առաջնորդ եղած եմ, վայելած եմ չերմությունը Հալեբ քաղաքի, հատկապես չերմությունը Հալեբայության եւ ստեղծագործ այն շունչին, որ իսկապես քոյեր միութենական կյանքի մեջ, ագուպային կյանքի մեջ, կրթական, մշակութային, բարեսիրական բոլոր կյանքերում մեջ Հալեբը այսօր խեղճացած է բիզեմ, բայց օրվիկա մենք պիտի անդրադառնանք, որ ըստ հայ կյանքին մեջ Հալեբը քոյություն ունի, որովհետև անցյալի փառքը, անցյալի ստեղծագործ շունչը չկա այլևս։ Ես հաջող կրկնած եմ, Հալեբը այն ավազանն էր, որ չրդուկի գենթարգեր ողջ սպիրկը, բայց ինք չէր ցամքեր։ Բայց այս վերջին 10 տարիներու աղետը դժբախտաբար փորձեց ցամքեցնել Հալեբի ասկային շունչը, ասկային ոգին։ Ես ճանչած եմ Հալեբի դղակը։ Հալեբի իսկապես միությունները, մշակութային, մարզական, բարեսիրական, որոնց հետ բաժնած եմ իմ կյանքս առաջնորդարանեն ներս դժբախտաբար այսօր Հալեբը վերջին անգամ որ ես այցելեցի Արամ վեհապարին հետ անցյալ տարի 40 մանուկ եկեղեցին որ վերանորոգած էին օծման ներկա եղա եւ վեհապարը արիթ դվա որ շուները մին ես օծեմ ինձ համար հոգեկան քողնակություն էր ադիգա բայց դեսա նաեւ ցավոտ սրդեր հայեր դեսա այն բայզար թեմքերը որոնք կորսունցած էին իրենց ժպիտը դեսա թեմքեր որոնք իսկապես ցավ ջարակայտեին որ իսկապես դժվար օրեր անցած էին եւ ավասիկ այս ներկայացությունը իրենք կգարձեին թե կորոնան հերույ է Հալեբեն եւ այդպես ալ Գաբրեին բայց վերջին այս հոսանքը մեկ անգամ են շատ զորավոր երբով հարվածեց եւ այնքան ցանոթ թեմքեր արդեն իսկ իմացա որ վարակված են եւ շուրջ 15 հոգիներ միութենական կյանքի մեջ աշխատողներ արհավետ հերացած են հիվանդության պատճառով
եւ այս երևույթը շեշտվեցավ գարձեմ թե վերջին երեսփոխանական ընդրություններու արիթով երբ մեր միութենական դղակ աղջիկները դիգիները աշխատեցան շրջեցան բոլոր սնդուկները կացին բոլոր շրջաններու մեջ եւ երկրորդ դպրոցական հանդեսները որ եղան եւ այդ հանդեսների հետ վկայականած փաշխումեն այդ խրախճանքները որ դեղի ունեցան քիչը մեր թանկագին ժողովուրդը այդեղ անսկուշ գտնվեցավ հուսամ որ շուտով ինչպես շրջանցեցին շատ դժվարություններ այս դժվարությունը եւս կշրջանցեն ես գաղութեմ Հալեբի համար որովհետեւ Հալեբը պետք է շնչի դակավին Հալեբը պետք է ապրի իր սեզակորդ շունչով իր հայապույր սկզբունքներով իսկապես որ մեր ցանկներս Հալեբը իր յուրահատուկ տեղ ունեցած անցյալին եւ դակավին պետք է ունենա Շատ շնորհակալ ենք Սրբազան հայր Վարսկենիտ կդար թամար վարդ կդար ամեն անգամ որ գտիդեմ քեզ զանազան հարցազրույցներուն մեջ են իսկապես կքննադեմ աշխատանքդ օրհնյալ լաց Շնորհակալ եմ Երբ ինձ հետ ես աշխարը սիրով է լցվում ու իմ սիրող սրտի դռներն են բացվում այնտեղ միայն դու ես դու ուրիշը չկա կարոտել էի քեզ ու մոտդ եկա կսիրեմ քեզ ողջ կյանքում դու ինձ հավատա Չապես իմ սիրելի Փնտրեցի գտա Իմ սերը գտա Կմեղմիկ քամինելուր փչում Ես ու դու ենք այս գիշերվա մթում Սիրո ծովն է երկուսիս հոգում Մեղմիկ քամինելուր փչում Ես ու դու ենք այս գիշերվա մթում Սիրո ծովն է երկուսիս հոգում Հավատում եմ քեզ իմ սեր, հավատանք իրար Երկուսով կանցնենք մենք կյանքի ճանապարհ Ես միշտ կսիրեմ քեզ, ինչ էլ որ լինի Իմ սիրող սրտից քեզ ոչ ոք չի հանի Ու քո սերն եմ լինելու իմ ամբողջ կյանքում Համար եմ ապրելու Դու ես իմ սրտում Իմ սիրող սրտում Մեղմիկ քամինելուր փչում Ես ու դու ենք այս գիշերվա մթում Սիրո ծովն է երկուսիս հոգում Շերվա մթում Սիրո ծովն է երկուսիս հոգում Մեղմիկ քամինելուր Երկուսիս հոգում Մեղմիկ
գիշերվա մթում Սիրոցովն է երկուսիս հոգում Սիրոցովն է երկուսիս հոգում Անցյալ շաբաթ Բեյրութի մեջ տեղի ունեցած ավերիչ բայթումեն անմիջապես ետք Հոփենեցմենի Կեդրոնական վարչությունը շտաբ օգնության հանքանագություն գազմագերբեց, որուն հետևանքով գարջ ժամանակամիջոցի ընթացքին քոյացավ 2 միլիոն ամերիկյան դոլար։ Նվիրատուներու շարքին էր նաև հայկական բարեգործական ընդհանուր միության խնամակալ մարմնի ադենաբեդ Վաչե եւ իր դիգինը Թամար Մանուկյանները, որոնք իրենց մասնակցությունը բերին 1 միլիոն դոլարով։ Այսօրվա մեր հյուրը Հոփենեցմենի Կեդրոնական վարչության անդամ Միրէյ Խանամիրեանն է։ Բարև Միրեյ, ինչպե՞ս եք։ Լավ, մերսի, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Միրեյ, ուրեմն գիտեմ քիչ մտարօրինակ է հարցնելը ինչպես է Լիբանանի մեջ այս օրերուն, բայց պիտի հարցնենք, որ ինչպես է բարեգործական միության համայնքը, ինչպես սկսակ ձեր աշխատանքները դանել, որովհետեւ ցուցալ ցերկ մը երկարեք ձեր համայնքին։ Ուրեմն, երբ որ բայթումը եղավն է, սկաուտները օտոմատիկման իջան կեդնի վրա եւ սկսան օգնել ամեն աբագիները կարերը վերցնել շիդագ գազագերբության հետ էր, որ անունը Դաֆա Բոլայակուբյան ասի ինիցիատիվ պերսոնել էր, մեկ անգամեն Ադվարյանին աչապ գրցան ծծնել իրենց ներդրումը, բայց վերջը հիմա partnership-ը իրենց հետը, Դաֆային հետը, ինչ որ դեբլե է, ինչ որ կանտում է, ադոնք ամենը գվերցնեն գոր գդանին գոր դեղերը, ռոսիկլաժի մասնավոր կոմպանիներ գա որ գարնեն այդ աբագիները պաները։ Ուրեմն ադանքը սկսավ, երբ շուտ մը կոմիտե d'urgence de l'UGAB գազմեցին, եւ սկսանք կորձը բաժնել ուրեմն առաջին կորձենիությունը որ եղավ արդեն հումանիտար դուպերը կան որ ամեն ամիս մոդավորաբեր 1000-1300 ընտանիքի գուդանք այս դուպերը ուրեմն ուդեստերեն դարաբես այս նվարենը սկսած էր բայց 100 հոգիով էր 100 ընտանիք էր Երթալեն ավելցավ և հասանք միջև 1300 մեջը 4 հոգինոց ընտանիքի ուդեստերեն գա մեկ ամսվա վրա ուրեմն գա սեմ ճիշտ ինչ գա որ ոստ ֆուլ տիսեր ալյուր հելվա գատ յուր այս ամեն բանը անուշերեն պաստա որբեսի գարենան բայց ամեն ամիս շարնագենք երկրորդ կարևոր փորձը ասիստանս մեդիկալ է մեր կարմանադունները դժբախտաբար դառնվեցան բայց կաշխատին որ եւ ամեն մարդու որ տեղի պետք ունի իրենց կապահովենք տեղերը Գամ բուքան իրենք կարնեն, գամ մենք կհասցենք։ Եվ երորդ գետը կեդնի վրա կանտումներու մասին է խոսքս, դուները, որ պան եղած են, զարնված են, երկու մասի պաժնված են, ադոնք որ տոտալման անդոմաժե, եւ ադոնք որ աբրվելիք վիճակ ունին, հոնդեր մեր սկաուտները իրենց պաժնած ենք 4 զոն գա, հոն ինժեներներով գերտան գոր, գնային գոր, գնգարեն, վարգյանին օգտագար գլան անշուշտ, բայց ունա դնալ ֆայլ գգազմեն, որ ամեն մեկ դուն ինչ պետքություն ունի։ Իսկ այդ ընտանիքները, որ չեն գրնար գոր մեջը պնագիլ դունին, իրենց տեղափոխեն օտելներու եւ իրենց follow-up կնեն, որբեսի պանեմը բագաշ չլա։ Իսկ միշտ ուները, որ գնան մարդիկը դագավին աբրի մեջը, շուտ աբագիները պաները գշնեն գոր եւ իրենց կապահովեն գոր
3 հատ էլեկտրոմենաժեր, սառնարան, թուր եւ լվացքի մեքենա, որ անշուշտ առօրյա կյանքը շարունակեն։ Այսիգա ուրեմն քեդի վրա է մոտավորապես 40 հատ ինժեներ ունի, 300 բենևոլ գա եւ թիվը գավելնագոր, հիմա ես ցեցի մինիմումը գուդամ գոր, բայց ամեն օր մարդիկ կան, գսեն մենք պատրաստ ենք օգնելու եւ փորձ կշարունակվի գոր։ Հիմա 4-րդ բանը որ կարևոր է նորեն պարտենարիա մրինք World Central Kitchen-ի հետ, որ ինք ավելի ճիշտը Ալին Կամակյանն է, մայրիկ ճաշարանի դերը, մեր հետը մեզի առաջարկեց, որ այս տեսակ առաջարկ կար, ուրեմն շաբաթը 3 անգամ 500 դատ ջաշ գաբահովենք ընտանիքներու եւ գետրոնները ուրեմն ժմայզե է մայրիկին մոտ, մեկ հատ բուչ համոտ, բուքան դակ ջաշ գարնեն, որբեսի օրերին անցեն, այսիգա անշուշտ ադուպերեն զադ է։ Վերջ ունինք, հիմա վերջին անգամ այսինոր ստեղծեցինք ասիստանս պսիքիատրիկ այդ երեխաներուն, որ տրոմատիզե եղած են։ Գիտեք, շատ երեխաներ կան, որ մահ դեսան աչքենուն արջևը, անագնդալ պաներ շատ դեսան եւ ասոնց ոչ ծնող կգրնա պրոֆեսիոնել ծևով մոդենալ, ոչ ալ սկաուտները կամ օգնողները կեդի վրա, անոր համար մեր ասպետներեն առաջարկ եկավ պրոֆեսիոնել պսիքիատր, որ գրնանք իրենք ավելի ճիշտը գրնան ընդունին այդ երեխաները եւ հետերին ժամանակ անցնել եւ իրենց օգնել։ So այս գեդերը ասոնք են ընդհանրապես եւ քիչ բան չէ ծերրազը իսկապես երբեմն парք կուտանք որ Լիբանանի մեջ լագանվոյ մեկ սպիրկի միջին արևելյան երկիրներու մեջ Բեդություններեն դուրս ունենք Փարեսիրական միություններ եւ կուսակցություններ, եկեղեցիներ, որոնք բեդության մկորձը իրենք ծեր կարած են եւ այս է բարական նաեւ ծերը հայկական բարեգործական ընդհանուր միության Միրեյ ասկանդարի Լիբանանի մեջ ասկանդարի աբրած եք, բայց այսպիսի աղետը ամեն մարդալ գսեգոր որ չէ դեսած այսինքն աստիճանի չեն դեսած աղետ եւ թուք հոն դեղվույն վրա գրնակ մեզի նգարակրել ներգայիս ժողովուրդին դրամատրությունը ինչ է, այսինքն հույսը ունին, կամ բոլորովին հուսալքված են, ինչ ունիք սելիք աս մասին։ Ես չեմ գրնար ստալ ինչպես, որ մեկը իր դունը ծերկեն կնած, իր ընդանիքեն մարդիկ մահացած են, բայց անոր դեղը չեմ գրնար խոսիլ, բայց շատ քեշ վիճակեր, որով մեկ երկվարյանի մեջ լման աշխարհ կփոխվեցավ։ Լա այդ որ գործընծուց իր ծնողքը կամ դունը գործընծուց, ասոնք indépendamment de tout ça, մենք իբր անց որ համդելլա գսենք որ շատ քեշ վիճակի մեջ ենք, այդ իմաստով որ ասանք բան չի եղած։ Աշճապ 30 տարի բادرազմ, ասանքան աս մենզությամբ, այս վայրենիությամբ չի եղած։ Ժողովուրդը բայց, ժողովուրդը սոլիդարիտեն որ ծուցուցին, լա նյութագանով, լա կեդնի վրա, մենք չիդագ, կոնե ես շատ զարմացած եմ, չէ ես սպացեր, որ աշճապ իրարու մեկ անգամ են ժողովուրդը մոդենա, Tripolien ու կանգոր Բեյրութ, Ժնուբեն ու կանգոր Բեյրութ, Բեկահեն, ամեն դերեն ու կանգոր որ օգնեն, և արապ է հայ այլասկե կիսոն է, մեկը չի մտածեր որ ադորմացի, մեկ կդոր ինչպես կրնամ ես օգտագարը լալ այդ վիրավորված անցին կամ այդ երբ որ բայթումը եղավն է, բիսիկլետ գիտեք, մոտորսիկլետները շուտմը, ադոնք որ կշեին որ հիվանդներ արին դարին, հիվանդանոց դարին, հասուցին այդ։ Սա դες որ սոլիդարիտեմը ստեղծվեցավ քիչ դլա,
Ես ուզեմ ցել որ այս կոմիտեն որ գազմվեցավ կոմիտե d'urgence et d'Ibiu-Hispanan sur recommandation de Bercetrakian New York եւ New York-ի մեր գետրոնը շատ մեզի գահացի որ եւ պրեզիդանս անշուշտ Ժերար Թուֆենկյանի kanov ներգայությամբ եւ պետք է ասել որ ինչ ասեմ ժեներոզիտեն մեր կարերարներուն անլման է երբ որ գսեմ որ 1300 բոքս դուկա ամեն ամիս եւ ավելիով ալբիդի ավելնա դագավին դբարդինք վաչե եւ Թամար Մանուկյաններուն եւ այսօր իմացա որ հայտարարած են որ ովևէ մեկ դոլարը գմտնա Tusen donasyon իրենք կիմաց ատչաբալ բիդի վճարեն դագավի Ինչ լավ générosité c'est vraiment indescriptible այո իսկապես Ուրեմն շատ շնորհակալ ենք այս արիթին համար գշնորհավորենք գողջունենք ձեր ամբողջ աշխատանքը որ գտանիք լիբանանեններս գհուսանք որ նվիրադուներուն ցանկը միշտ կավելնա որովհետեւ դուք շարունակեք ձեր ղարքին անել ձեր գործը հաջողություն կմաղթենք ցեզի եւ գհուսանք որ Մոնտրեալ կտեսնվենք Merci շատ merci beaucoup հաջողություն ցեզի եւ աստված ցեզի ուժ կարողություն Merci As the effects of this pandemic continue through our society, the challenges facing governments have become more widespread. Our guest today is the Minister of Families, Children and Social Development since 2019, Honorable Ahmet Hussein. Welcome, Minister Hussein. Thank you. Thank you for for allowing me to be here. Thank you. Minister Hussein, how has working as an MP and minister changed this pandemic? Can you still engage with groups and constituents? Yes, I can. Of course, we continue to be very active in terms of engaging our constituents, in terms of making phone calls. The method of engagement has changed a little bit. There's more phone calls than in-person meetings. There is more virtual meetings through Zoom, through WebEx and other virtual applications. But my team and I are working as hard as ever before to make sure that we keep in touch with our constituents. Perfect. And what has the government done to help families and children during this pandemic? We've done a number of things. We've raised the Canada Child Benefit on July the 20th to take into account the increased cost of living. But on May 20th, we had a one-time payment to families in the amount of $300 per child, up to $300 per child for every family receiving the Canada Child Benefit. That money was meant to help families deal with the extra costs of the pandemic, extra costs that they faced due to the pandemic. We've also, made available $350 million in something called the Emergency Community Support Fund. And that money is meant to support organizations that are serving the most vulnerable people in our communities during this pandemic. So it has made a big difference in many, many communities. And I have seen firsthand how that money has gone to organizations serving the most vulnerable in our communities. Mm-hmm. Talking about the Emergency Community Support Fund, how can it help the families, this fund? There's many organizations that are serving seniors, that are serving the most vulnerable, that are serving children and families in need. And those organizations are eligible to receive money under the Emergency Community Support Fund. For example, I was in Milton, Ontario recently, where I met with an organization called Milton Community Resource Center, and they had a program to provide formula and food and diapers and other supplies to infants, families who have infants, families in need who have infants, and their demand for their services went up. So they applied to the Emergency Community Support Fund and they received some funding, and that funding is going directly to help families. The other way we've also helped families is through the Canada Emergency Response Benefit for people who lost their jobs. Many parents had to stay home
to take care of their children because the children were no longer going to school because of the pandemic. So those families, those parents who stopped working could apply to the Canada Emergency Response Benefit. The Canada Emergency Wage Subsidy also helped many people to keep working instead of being laid off. So all those supports have ensured that families are able to put food on the table and to pay their rent and to pay their mortgages. So we've been there for Canadian families and we'll continue to do that. Yes, indeed. And do you remember any other memorable moments during the pandemic that stood out to you, either from an organization or a constituent that you saw? Yes, I have seen, for example, in my own constituency, we have 3 food banks and they have seen a dramatic increase in the number of people who are accessing them. And I've been there physically to see for myself how they have adapted to this new traffic, but also how they have had to change their whole structure to follow the health guidelines and the advice of our health officials. And so I've been amazed at how the community has come together, neighbors helping neighbors. People have really stepped up, and the organizations in my riding and in many parts of Canada are seeing that, yes, they're having more demand placed on them, but there are also more people stepping up to help them. Mm-hmm. And of course, the government has also stepped up to help give organizations access to the Canada Emergency Wage Subsidy for nonprofits, but also the Emergency Community Support Fund. Mm-hmm. And my last question would be about Lebanon. The devastating explosion that rocked Beirut caused many deaths, injuries, and left over 300,000 people without shelter. As Canada's former Minister of Immigration, Refugees, and Citizenship, what is your opinion about the government's actions to date helping Lebanon get through these difficult days? Well, very, very early, as soon as this tragedy became known to us, Prime Minister Justin Trudeau made it very, very clear that the government of Canada and the people of Canada will stand with the people of Lebanon as they begin to rebuild their lives and their city in the wake of this really tragic explosion. We have now contributed $30 million, which will help our trusted partners on the ground to address the immediate humanitarian needs, food, shelter, water, medicine, and to support the efforts for early recovery. As you know, this tragedy, this explosion has devastated a lot of infrastructure and a lot of economic and social activity around the port, and our money will go to that early recovery as well. Just recently, our government set up a task force on Lebanon to support the delivery of consular services, to support the delivery of immigration services, to ensure that questions related to immigration can be quickly addressed in this difficult time. Lebanese citizens in Canada are also stepping up, as are other Canadians, to raise money. They're also Lebanese Canadians, I should say, but Lebanese citizens in Canada on a temporary basis can now extend their stay in Canada if they're unable to return home because of the explosion, if they've been affected. We'll continue to monitor this tragic situation and work very, very closely with our international partners. But we will continue to also identify other ways in which we can support the Lebanese people and Lebanon to meet their urgent needs at this difficult time. Mm-hmm. Any projects of opening the doors to refugees? I would say that, look, our immigration system has always been very clear on offering protection to those who need it. But in addition to that, I would say that one of the things that I'm very proud of that we did as a government and we continue to do is to set up programs, more ambitious programs to allow more skilled people, more skilled economic immigrants to come and fill unfilled jobs and help us to grow our economy. And of course, Lebanese as nationals, Lebanese citizens are also part of that target, especially considering the substantial number of Lebanese people who are highly skilled and who would love to come and help us grow our economy. Perfect. Mr. Minister, thank you very much for this opportunity. We are very proud as Canadian citizens with everything that you do
for your country during the COVID, for Lebanon. So thank you very much for everything. Միասին անջարին համար կամ Together for Անջար ծրագիրը հսկայական աշխատանք կդանի այսօր անջարի գարիքավոր ընտանիքներուն դերգանքնելու այս դակնաբային օրերուն։ Այս մասին գապ հաստատեցինք անջարի շտաբ օգնության բարենավորման մարմնի անդամ եւ լիբանանյան օգնության խաչի աղթամար մասնաճիւղի ադենաբեդուհի ընկերուհի Ռիթա Լաքիսեանին հետ։ Բարև ընկերուհի Ռիթա, ինչպե՞ս եք։ Հարև ընկերուհի համար շատ լավ։ Շատ ուրախ ենք, որ մեզի միացաք այսօր։ Ընկերուհի Ռիթա, մենք վերջերս մեծ հբարդությամբ ասեմ եւ կողունակությամբ գտիդեինք ձեր վիդեոները, երբ կփորձեիք ասենք օգնություն հասցնել անջարի ընտանիքներուն։ Նախ այս ծրագիրը ինչպես ծնավ միասին անջարին համար Together for Անջար ծրագիրը։ Together for Անջար ծրագիրը, միասին անջարի համար ծրագիրը սկսավ Լոս Անջելեսեն։ Լոս Անջելեսի մեր հայրենագիցները մտահոգ անջարի իրավիճակով, իրարու մոտ քալով մտածեցին ինչ ցևով կգնան օգտակար լալ մեզի։ Ուրեմն աս մտահղացում ունեցան եւ մտածեցին, որ եթե իրենք Facebook-ի վրա fundraising-ի website մփալա, այսինքն site մփալան, գտնան մեզի համար հավաքան գումար հավաքել եւ օգտակար դառնալ քյուրին իրենց հայրենագիցներում։ Ամենից որ իրենք ծրագիրը ներկայացրին մեզի եւ միասնաբար մտածեցին, որ շատ լավ կլա դիկա քյուրին համար։ Մենք որ չափորալ մեր չանքերը գնենք մեր քյուրացիներուն հասնելու, բայց որքան ուժանտագություն կա, ադիգա մեզի ավելի նեցուկ կգանքնի եւ մենք ավելի արագ ծևով կգնանք օգտակար դառնալ մեր հայրենագիցներում։ Մինչեւ այսօր հավաքեցին $155,000, որ մե ուրախությամբ կուզեմ ասել, որ միայն անջարի մասին չի մտածեցին եւ մեր հետ խորհրդակցելով եւ միասնաբար որոշեցինք $10,000 նվիրել Բեյրութի մեր աղետյալ ժողովրդին, անոնք որ բայթում են վնասվեցան եւ իրենց ալ օգնել։ Այսպես սկսավ ծրագիրը եւ իրենց խումբը մեծավ եւ դարձավ համաշխարհային խումբ, որ երկիրներում մեջ ունեցավ ներկայացուցիչներ, մուսալերցի հայրենակցական միություններն անդամներ, որոնք օժանդակեցին եւ իրենց կարգին գրցան դրամահավաքին մասնակցին։ Շատ լավ։ Ընկերուհի Ռիթա, ուրեմն երբ որ օգնություն գսենք, ամեն մեկ ընտանիքի ինչ է որ գդրվի։ Tamar, հիմա ասկումարը բաժնված է քանի մծրակիրներով վրա։ Ուրեմն նպատակը Together անջարին, անջարի օգնել առաջին հերթին սննդեղեն բարենավորում հայթայթել ժողովրդին, երկրորդ հերթին ծմեր բարենանույթ տրամադրել, երրորդ հերթին ժողովրդին առողջապահական գարիքներով օգալ, որ լոխի աղթամար մասնաճյուղի դարմանադան ընդմեջ են, մենք ադիկա կգադարենք եւ ժողովրդին առողջապահական գարիքներուն կհասնենք։ Հիմա ծրագիրի առաջին փուլով մենք Սննդամթեր պիտի բաժնենք ժողովրդին եւ արդեն սկսած ենք ինչ-որ վիդեոները կտեսնեք Together-ին մեջ, մեծ թիվով բարենավորման դոբրակներ կպատրաստենք եւ պիտի հասնի ասիկա բոլոր ժողովրդին, բոլոր մուսալերցիներուն, անջարցիները, որ ներկա են անջարի մեջ եւ Գաբրին Բեյրութի մեջ, ինչպես նաեւ անջարի մեջ բնակող մեր հայ եղբայրներուն, որ շատոնց բնակություն հաստատած են, ինչպես նաև մաս մնալ արաբներուն, որոնք երկար ադենե Գաբրիններ հետ, որովհետև դնդեսական աստժվարությունները մի են մեզի չէ, բոլորին է ասիկա։ Այս անգամ մենք բոլորին պիտի դրամատրենք աս բաքսերը, դոբրակները, բայց կան մարդիկ, որ ինքնապավ են, իրենց կարգին, եթե կվերադարձնեն աս բարգեր եւ պետք չունին աս սննդեղենին, մենք ալ արիցը գունենանք երկրորդ անգամ նորեն հասնելու գարիքավոր ընտանիքներուն, ավելի երկրորդ արիցով մնալ անոնց օժանդակելու։ Շատ լավ։
Իսկ ընկերուի Ռիթա, աս Բեյրութի վերջին աղետը, որ բադահեցավ բայթումը, ինչ ձևով աստեց անջարին վրա, ժողովուրդը սկսավ դեպի անջար փոխադրվի լսենք եւ ադիգա ավելի փարտացուց անջարի իրավիճակը գրնանքսել։ Ընկերության հիմա մենք մեր հայրենագիցներն բավական թիվով գաբրեին արդեն Բեյրութի մեջ։ Անոնք աստվեցան, իրենց դուները փուլ եկավ եւ վնասներ գրեցին։ Եդ վերագանքնելու համար բավական ժամանակ կուզեն, եդ վերանորոգելու համար դուները ծախս կուզեն։ Այդ մեկը հիմա չգադարելու համար փորձած են իրենց դուները եւ վերակացած են անջար ոսկապին։ Ընկերուհի Ռիթա, եթե խոսին կորոնաժահրի մասին, արդյոք մուտք կորձած է անջարեն ներս եւ եթե վարակվողներ ունիք։ Այո, ունիք այսօր մենք երկու հատ վարակա հիվանդանոցի մեջ կփուժվին եւ իրենք շրջապատը ինչպիսի արիքնություն արինք եւ իրենք արդեն իրենք սիրենք լոկդաունի մեջ դրած են եւ ժողովրդի մեջ շփում չունին։ Հուսամ որ արդյունքները նեգատիվ կան եւ ժողովուրդը շատ ըստուց է սակայն անջարի մեջ։ Մենք արդեն իսկ ամեն մեսկեր ապահոված ենք ժողովրդին եւ ընդհանրապես ամեն տեսակի նախասկուշական բացատրությունները հասած է ժողովրդին եւ ժողովուրդը գիտե ինչպես պիտի շարժի։ Ամենս որ բայց խուսափում չկա ասմեկեն մանավանդ ասպայմաններում մեջ։ Ընկերուի Ռիթա, շատ շնորհակալ ենք այս արիթին համար, ցեզի ամենան հաջողություն կմաղթենք, շատ ուրախ ենք, որ նախասկուշական բոլոր քայլերը գարնեք անջարի մեջ, շատ ուրախ ենք տեսնելով, որ երիտասարդները բոլորը մասկերով կբդդեին փողոցները։ Մենք ցեզի հետ ենք սփյուռքայությունը միշտ կհետևենք ձեր լուրերուն եւ ցեզի ամենայն հաջողություն կմաղթենք քալիք օրերուն։ Ես շնորհակալություն կհայտնեմ Թամար քեզի, որ արիթը ընձայեցիր մեզի, որ խոսենք անջարի այսօրվա պայմաններու մասին։ Ես աս ամբիոնեն գուզեմ բոլոր նվիրատուներուն together անջարի շնորհակալություն հայտնել, բարձկկադար ըսել բոլոր աշխատողներուն, լա անջարի մեջ բոլոր գամավորներուն, հոմենական, լեմական եւ լոխի ընկերուհիներուն, ինչպես նաեւ դիկնած միության դիգիններուն, որ բոլորն առանց վախնալու կորոնային եւ անսագար եկան եւ գամավոր աշխատեցան աս աշխատանքը գլուխանելու համար եւ անշուշտ որ մեր աս բոլորին վրա միասնապարկ աշխատին գոմիդեն շտաբի մարմինը քաղաքապետությունը եւ բոլոր միությունները Շատ շնորհակալ ենք ընկերուի Ռիթա, Աստված ցեզի համբերություն, ուժ եւ գորով տա։